100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ սրահներում։ Պանայք, եւ մենք արդեն 2.5 ժամը սրահում ենք, այնպես անենք, որ ամենակարևոր հարցը բաց չթողնենք, որը մեզ ստիպել է ակտիվ աշխատել բոլոր ուղղություններով եւ մեզ նոր իրավիճակի մեջ է դրել 2020 թվականի Արցախյան պատերազմը, որը տարածաշրջանում ստատուս քվոյի հստակ փոփոխություններ, որը կրկին ցանկանում են փոփոխել կոնկրետ կողմեր, որոնք այդ հնարավորություն ունեն։ Խոսքը արդեն Ադրբեջանի մասին է, իր ռուս եւ թուրք գործընկերների հետ։ Գանք առանցքայինի։ Արցախի հիմնախնդիրը մեր անկախության, անկախ պատմության ամենաառանցքային նշանակություն եւ կարելի ասել հայկական պետականությունը ձևավորել է Արցախի հիմնախնդրի շուրջ։ Եվ այդ ձևավորվելու վերջին փուլում 2020-ին բախվել է դեմքով այդ խնդրին եւ ստացել է բազմաթիվ վնասվածքներ։ Մենք հիմա այդ բազմաթիվ վնասվածներով դեմքով հարվածել ենք, պատկերացրիք, Արցախի հիմնախնդրին, որտեղ ժամանակին չեն կարերեսվել բազմաթիվ խնդիրների հետ ընկերներ։ Ես ինքս ազատամարտիկի զավակ եմ եւ իմ ընտանիքում եւս ընդունված է եղել Արցախը աստվածացնել, ու ես հիմա էլ Արցախը աստվածացնում եմ, բայց սա էմոցիոնալ մոտեցում է, ոչ թե ռացիոնալ։ Քաղաքական գործիչները գալիս են ռացիոնալ լուծումներ տալու։ Մենք մի շրջանում ենք, որտեղ 12.5000 քառակուսի կիլոմետրից մնացել է 2.5000 քառակուսի կիլոմետր, 30.000 արցախցիները արդեն զտված են ըստ էության, բռնի տեղահանված իրենց բնակավայրերից, եւ Հայաստանի Հանրապետության առաջ կանգնած է շատ հստակ անվտանգային խնդիր, որ ուղղակիորեն փոխկապակցված է Արցախի հետ, պարոն Բաբաջանյան։ Քանի դեռ այդ խնդիրը լուծված չէ, Հայաստանի գլխին միշտ գիլյոտինը կախված է լինում։ Հիմա որպես քաղաքական ուժի ներկայացուցիչներ, որպես քաղաքական գործիչներ, որպես վերելուծող մարդիկ, ինչ քայլերի հերթականությամբ Հայաստանի Հանրապետությունը ռացիոնալ լուծում կարող է տալ այս հարցին, միաժամանակ Արցախը պահելով հայկական, հայկական բնակչությունը այնտեղ պահելու, եւ ի վերջո, եթե Արևմուտքը, Ռուսաստանի Դաշնությունը, Թուրքիան եւ անգամ Իրանը կարող են արցախայերին օգտագործել որպես գործոն սեփական, քաղաքական եւ դիվանագիտական նպատակներին հասնելու համար, ինչու ենք մենք թույլ տալիս լինել գործիք։ Խնդրեմ։ Շատ ճիշտ հարց է։ Ես կարծում եմ, ես մեր քննարկման վերջին եւ գուցե ամենա ասենց վառվող հարցն է։ Տեսեք, մենք պետք է նախ եւ առաջ սրբագրենք բոլոր այս սխալները, որոնք թույլ ենք տվել մինչեւ հիմա։ Որն է այստեղ ամենակարևորը։ Մեծ հաշվով Հայաստանի կառավարությունը այդ հարցին ձևակերպում տալով հասավ նրան, որ այսօր մենք ունենք այս հարցի լուծման համար բազմաթիվ կողմնակիցներ։ Բայց մենք էլի մինչև վերջ հետևողական չենք գնում եւ ըստ այդմ այո, Հայաստանը պետք է գնա խաղաղ պայմանագրի Ադրբեջանի հետ։ Եվ դրա հետ մեկտեղ պետք է ձևավորվի միջազգային հովանու ներքո երկխոսության ձևաչափ Բաքու Ստեփանակերտ երկխոսությունն ապահովելու համար։ Միջազգային հովանուներ։ Հաջորդ, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այդ դելիմիտացիա եւ դեմարկացիայի հարցը պետք է լուծվի առանց ռուսների եւ ԵԱՀԿ այդ ուղեցույցի միջոցով։ Եվ ընդհանրապես Արցախում ինչ է կատարվում, ինչ չի կատարվում, դրա մեջ շատ մեծ չափաբաժին ունի դեզինֆորմացիան։ Եվ հենց դրա համար է, որ այո, միջազգային փաստահավաք առաքելությունը պետք է գնամ Արցախ։ Բայց մենք այս ամենին հասնելու համար պետք է հասկանանք, իսկ ով է այնտեղ խանգարելու այդ ամեն ինչին։ Ռուսաստանը Ադրբեջանի միջոցով։ Մենք տեսնում ենք Ադրբեջանն իրան ոնց է պահում, երբ երկխոսությունը տեղի ունենում ռուսական հարթակներում կամ ռուսների ներկայությամբ, եւ մենք տեսնում ենք ոնց է խելոք, շատ խելոք իրեն պահում, երբ դա տեղի ունենում արևմտյան հարթակներում։
Այսինքն այստեղ եւս Հայաստանի անելիքը շատ պարզ է։ Խաղաղություն է հնարավոր է Ադրբեջանի հետ։ Բայց դա հնարավոր է ոչ թե Ռուսաստանի հետ, կամ Ռուսաստանի կողքին, կամ Ռուսաստանի միջնորդությամբ, այլ ի հեճուկս Ռուսաստանի, առանց Ռուսաստանի, իսկ քաղաքականապես Ռուսաստանի հաշվին, որովհետև լուծում, որի արդյունքում Ռուսաստանը դուրս չի գալու տարածաշրջանում, տենց լուծում չկա։ Միացյալ Նահանգները այդ իմաստով առավել հեռանկարային միջնորդը կարող են լինել։ Նրանք աշխատում են այդպես, ինչպես ամերիկյան պաշտոնյաներն են ասում, ուրեմն համախոհ գործընկերների հետ, ինչպիսին է Եվրամիությունը։ Այս բառակապակցությունը պետ դեպարտամենտի տարբեր փաստաթղթերի միջով տենց անցնում է, հա։ Այստեղ ինչն է կարևոր։ Միացյալ Նահանգները իրենց փորձն ունեցել են 78 թվականին, երբ կնքվեց Քեմփ Դեվիդի համաձայնագիրը Եգիպտոսի եւ Իսրայելի միջեւ։ Դա մի խաղաղություն էր, որտեղ կար երաշխավոր, ընդ որում թե ուժեղ, թե շռայլ։ Այդ խաղաղությունը պահպանվում է մինչ օրս Եգիպտոսի եւ Իսրայելի միջեւ։ Դաշնակիցներ են երկուսն էլ մնում Միացյալ Նահանգների։ Եվ ամենակարևոր բանը ինչ տեղի ունեցավ։ Սովետը դուրս եկավ Եգիպտոսից։ Եվ դա մեծագույն բոնուսներից մեկն էր, որովհետև այդ պատերազմների ճարտարապետը մերձավոր արևելքում ով էր։ Խորհրդային Միությունը, ինչի համար, որ նավթը լինի միշտ թանկ։ Հիմա այս մեթոդաբանությունը օգտագործելու համար մեզ ոչինչ չի խոչընդոտում։ Այո, պետք է կոնսոլիդացնել միջազգային ճնշումներն Ադրբեջանի վրա եւ Ադրբեջանին բերել կոնստրուկտիվ դաշտ, բերել խաղաղ պայմանագրի կնքման դաշտ։ Դա հնարավոր է անել միայն արևմտյան հարթակներում, արևմտյան միջնորդությամբ եւ համագործակցելով արևմուտքի հետ։ Եվ հնարավորինս հեռու Ռուսաստանից, ուրիշ տարբերակ չկա։ Ես այլ տարբերակ չգիտեմ։ Համենայն դեպս Արցախը հայկական է եւ պետք մնա հայկական։ Այնտեղ պետք է լինի հայկական մեծամասնություն, որը պետք է տնորինի իր ճակատագիրը։ Մնացածը դրանից դուրս, մնացածը քննարկելի է, բայց այս ամենը չի վաճառվում, չի քննարկվում եւ չի կարող քննարկվել։ Եվ այդ իրավունքները համամարտկային են։ Սրա մասին է խոսքը։